Պուտինը եւ Վալիևը գոհունակություն են հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահի վերջերս Ադրբեջան կատարած պետական այցի հաջող արդյունքների կապակցությամբ։ Պուտինն Ալիևի եթերով հաղորդում հաստատել է Ռուսաստանի Դաշնության պատրաստակամությունը շարունակելու աջակցել Բաքվին եւ Երևանին կարգավորման համար լուծումներ մշակելու հարցում, հաղորդել է Կրեմլը։ Կողմերը քննարկել են նաեւ Անդրկովկասում տիրող վիճակը, այդ թվում ադրբեջանահայկական խաղաղության պայմանագրի նախապատրաստումը, հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատմանը, տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման առնչվող հարցեր։ Ալիևը կապված է պահում Էրդողանի ձեռքերը։ Ալիևը սեղմում է Էրդողանի շուրջ օղակն ու պարտադրում, որ պարի իր երկի տակ։ Մասնագետները համարում են, որ Թուրքիան էլ հինը չէ, առաջվանը չէ, հիմա թուլացած է, արևմուտքն էլ սեղմած է պահում Անկարային, մեկուսացնում Ռուսաստանից։ Եվ ահա Պուտինի Բաքու այցից հետո արտգործնախարար Բայրամովը ճափ է ընկնում Բաքվից Անկարա, մեծ եղբորը պատմելու Մոսկվայի հետ քննարկումների մասին, ասելու թերևս, որ պետական հայտարարված այցը բոլորովին էլ պետականին պատշած չէին կազմակերպել։ Ոչ Կարմիր Գորգ, ոչ Օրհներգ, ոչ Նվագախում, ոչ էլ Ալիևն ինքը դիմավորեց Պուտինին, փողվարչապետին էր ուղարկել։ Հետո էլ արտգործնախարարին ուղարկեց Թուրքիա, ինչ խորհրդակցեցին թուրք ու ադրբեջանցի արտգործնախարարները։ Ջեյհուն Բայրամովը Հական Ֆիդանին ասել է, թե խաղաղության պայմանագրի բանակցություններում կա դրական դինամիկա, եւ որ նախագծի զգալի մասը համաձայնեցված է, բայց մեկ է մեր սահմանադրությունը նրանց կոկորդին է, Բայրամովը Թուրքիայում էլ մեր մայր օրենքն է աչքատակ առել։ Չնայած այն հանգամանքին, որ բանակցային գործընթացում նկատվում է դրական դինամիկա եւ համաձայնեցված է պայմանագրի նախագծի զգալի մասը, Հայաստանի սահմանադրության եւ մի շարք այլ իրավական ակտերում Ադրբեջանի ու Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջները դեռ պահպանվում են։ Բաքուն շարունակում է օկուպացված Արցախը ադրբեջանցիներով լցնել, Բայրամովը Թուրքիայում ասել է, թե մինչև այս տարեվերջ 20,000 ադրբեջանցի կտեղափոխեն, իսկ մինչև 2026-ի ավարտը նրանց թիվը կհասնի 140,000-ի։ Մինչև Բայրամովի Թուրքիան մեկնելն էր, ի դեպ, որ Ալիևի հատուկ ներկայացուցիչ Ամիր Բեկովը հայտարարեց բաց տեքստով. Իզուրը Երևանը ժամանակ վատնում, եթե կարծում է, թե կարող է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել Բաքվին շրջանցելով։ Ներ այդ փարը լծակ, լծակները իր ցերկին են Ալիևին զարազան արիտներով։ Օրինակի համար Թուրքիա Պոլոնսկիդեն կորտունդեսական շատ ձանր իրավիճակի մեջ հայտնված է, եւ Թուրքիո մեջ Ալիևի ընտանիքին պատկանող շոկար գերությունը շատ լուրջ ներդրումներ ունի։ Այսօր Անիկա Կրնա ազդեցություն կործել Թուրքիո դունդեսության վրա եւ նույնիսկ գրնած սաբոտաժ իրականացներ, այդ ուժի ունի։ Այս մեկը հասարակությունը դեղյակ չէ, հասարակությունը այդ գիտակցության մեջ չէ, բայց իշխանության խավերը շատ լավ գիտեն այդ իրողությունը, հետևաբար կհնազանդին Ալիևի պահանջներուն կամ ծուցմունքներուն։ Մտավորականը Թուրքիայից հիշեցնում էլ է, թե ինչպես էր Էրդողանը Իսրայելին սպառնալիս խոստովանում Արցախի պատերազմում թուրքական ներգրավվածությունը, թե ինչպիսի հակահարված ստացավ Բաքվից ու լրաց պարզապես Էրդողանը։ Սա ինչպես որ Արցախն մտանք, ինչպես որ Լիբիա մտանք, նույնպես Իսրայել ազգը մտնենք։ Էրդողանը այս խոսքին վրա հիշեցեք, որ ադրբեջանական շրջանակներեն բավականին լուրջ հագաստեցություն դուրս եկավ։ Այնտեղ հայտարարություններ եղան, ասելով, որ Արցախը բոլորովին Ադրբեջանի զինյալ ուժերու հաջողությունն է, ուրիշ ոչ մեկը այստեղ բաժին չունի, եւ այլն, եւ այլն, այս տեսակի գարկի բերելու ընթացքներ կան։ Եվ այդ բոլորին դեմ անշուշտ Թուրքիան ովև է պատասխան չհնչեց։ Եվ հիմա Թուրքիայում Բայրամովը Ֆիդանի ներկայությամբ էլի մոգոնում է, իրենք իբր շատ են ուզում խաղաղություն, Հայաստանը խոչընդոտում է իբր տարածքային պահանջներ ունի Ադրբեջանի ու Թուրքիայի նկատմամբ։ Հայաստանի սպառազինությունը մտահոգության տեղիք է տալիս, դրան նպաստում են երրորդ երկրները։ Թուրք արտգործնախարարն այստեղ ասում է, Թուրքիան ու Ադրբեջանը մեկ ժողովուրդ, երկու պետություն են, եւ Ֆիդանի բարերով այդպես կլինի միշտ, լավ եւ վատ ժամանակներում իրենք օրթախ են։
Ակադեմիական քաղաքի մաստեր պլանը պատրաստ է, այս մասին իր Facebook-յան էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շուրջ 44,000 դասախոս գիտնական եւ ուսանող Հայաստանից եւ արտերկրից 8 պետական եւ 8 միջազգային մասնավոր բուհեր կտեղավորվեն 580 հեկտար տարածքի վրա, որտեղ կներդրվեն ժամանակակից կանաչ տեխնոլոգիաներ։ Ակադեմիական քաղաքի նախագծի մանրամասները առաջիկայում ամենատարբեր առիթներով եւ ձևաչափերով ներկայացնելու առիթներ կունենանք։ Մեզ համար կարևոր է, որ բոլոր մանրամասներով իմանաք ինչ ենք անում, ինչու եւ ինչպես։ Շնորհակալություն աջակցության համար, գրել է նա։ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության տեղեկացման փոկտեմբերի 26-ին կայանալիք խորհրդարանական ընտրությունների նախաշեմի վրացական արևմտամետ հասարակական կազմակերպությունները բազմաթիվ կամավորների են հավաքագրում։ Նրանց հանձնարարված է բացահայտել և արձանագրել իշխանությունների կողմից վարչական ռեսուրսների օգտագործման անխուսափելի փաստերը։ Ձեռնարկի նպատակը քվեարկության ընթացքը տեսադաշտում պահելն է։ Ծառայության մամուլի բյուրոյի վստահեցմամբ Թբիլիսյան Մայդանի իրագործմամբ շահագրգիռը Վրաստանում իրավիճակի զարգացումից անասելի դժգոհ Спитак туна. Կուրսկի ԱԵԿ-ի անվտանգության ստուգման նպատակով Կուրչատով քաղաք ժամանած ՄԱԳԱՏԵ-ի ղեկավար Ռաֆայել Գրոսին ներկայացրել է շրջայցից ունեցած նախնական տպավորությունները։ Ըստ այդմ, ատոմային էլեկտրակայանը խոցելի է հրետանային կրակի և դրոնների հարվածների համար։ Կուրսկի ԱԵԿ-ի առանձնահատկությունը պայմանավորվում է նրանում տեղադրված միջուկային ռեակտորի տեսակով, որն ի տարբերություն ավելի նոր ռեակտորների չունի պաշտպանիչ շերտ։ Ի դեպ, Կուրսկի ԱԵԿ-ը գտնվում է ռազմաճակատի գծից մոտ 40 կիլոմետր հեռավոր ավորության վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանին կոչ է անում հրաժարվել Իսրայելի վրա հնարավոր հարձակումից եւ հավատարիմ է մնում իսրայելական տարածքի պաշտպանությանը նման հարձակման դեպքում։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին։ Իրանին ուղված մեր ուղերձն անփոփոխ է եւ այդպես էլ կմնա։ Մենք կոչ ենք անում չանել դա։ Լարվածությունը մեծացնելու պատճառ չկա, տարածաշրջանային պատերազմ սկսելու որևէ պատճառ չկա, եւ երկրորդ մենք մտադիր ենք պատրաստվել Իսրայելի պաշտպանության եթե դա անհրաժեշտ լինի, հայտարարել է Քիրբին։ Մենք կարծում ենք, որ նրանք պատրաստ են հարձակվել, եթե ցանկանան, այդ իսկ պատճառով մենք ամրապնդել ենք մեր դիրքերը տարածաշրջանում, հավելել է Սպիտակ տան խորհրդականը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ստորագրել է խորհրդարանական ընտրությունները հոկտեմբերի 26-ին անցկացնելու հրամանագիրը։ Դրանք սովորական ընտրություններ չեն լինելու, մենք գործ ունենք գոյաբանական ընտրության հետ։ Մեր ընտրությունն է կանխորոշելու Վրաստանի երկարաժամկետ ապագան։ Դա լինելու է ընտրություն պատերազմի և խաղաղության միջև, ընտրությունը լինելու է Ռուսաստանի ստրուկը լինելու կամ Եվրոպայի հետ գործակցության միջև։ Ընտրողն ինքն է որոշելու, թե որ քաղաքական ուժն է ավելի մոտ իր աշխարհայացքին, խաղասեղանին, երկրի փրկության հարցն է լինելու։ Հրամանագրի ստորագրումից հետո հայտարարել է Զուրաբիշվիլին։ Կիևը սեպտեմբերին Ամերիկայի Միացյալ Նահանգներին կներկայացնի սեփական հաղթանակի հասնելու ծրագիր, այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Կուրսկի շրջանը ներառված է մեր պլանում, Ուկրաինայի հաղթանակի պլանում, սա կարող է ոմանց համար չափազանց հավակնոտ թվալ, բայց մեզ համար դա կարևոր ծրագիր է, ասել է Զելենսկին։ Ծրագրի երկրորդ ուղղությունը Ուկրաինայի ռազմավարական տեղն է աշխարհի անվտանգության ենթակառուցվածքում, երրորդը Ռուսաստանի դիվանագիտական ճանապարհով պատերազմն ավարտելու պարտադրանքի հզոր փաթեթը, չորրորդը տնտեսական, հավելել է Զելենսկին, նա նշել է, որ պատրաստվում է պատերազմի ավարտի մասին ծրագիրը ներկայացնել, ինչպես ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին, այնպես էլ նախագահի թեկնածուներ Քամալա Հարիսին և Դոնալդ Թրամփին։ Պավել Դուրովը դատական վերահսկողության տակ է վերցվել, նրան արգելված է լքել Ֆրանսիայի տարածքը և պետք է 5 միլիոն եվրոյի չափով գրավ մուծի։ Գրավի դիմաց ազատ արձակվելուց հետո Դուրովը պետք է շաբաթը 2 անգամ ներկայանա ոստիկանություն, այս մասին հայտնում է Փարիզի դատախազությունը։ Դատախազության փոխանցմամբ Դուրովը մեղադրվում է 6 ցանցագործության մեջ, այդ թվում ապօրինի գործարքներ իրականացնելու նպատակով առցանց հարթակ կառավարելու համար։ Ռուսական որոշ լրատվամիջոցներ մեկը մյուսին հղում անելով տեղեկություններ են տարածում, թե Հայաստանից Ռուսաստան է արտահանվում հայկական անորակ կոնյակ։ Տասնյակ տարիներ ռուսական շուկան ողողված է եղել հիմնականում վորակյալ, աշխարհին հայտնի հայկական կոնյակով։ Ոլորտի մասնագետների դիտարկմամբ հայկական կոնյակի մասին բացասական գնահատականներ հնչեցնելը քաղաքական դրդապատճառներ ունի։
Ադրբեջանականը շատ ավելի անվորակ է, քան մերը, բայց իրա որակ կապ չունի։ Որակը պահվում է որպես զենք մեծ ձեմ օգտագործելու համար։ Սա ինչու հենց հիմա։ Երկրորդ, ռուսական շրջանակներում գնում է հայկական կոնյակ ադրբեջանական կոնյակին փոխարինելու այսպես ասած գործընթաց, որը ֆիքսվեց վերջին հանդիպումում լիդերների։ Եվ երրորդ, կառավարության ոչ օպտիմալ քաղաքականություն է ծնագավառում, որ թույլ է տալիս այս բան։ Ռուսաստանը հիմա պահանջում է, որ իր երկիր ներմուծվող կոնյակն ու գինին լինեն խաղողի հումքից պատրաստված։ Ինչ պետք է անեն տվյալ դեպքում կոնյակ արտադրողները, երբ ռուսական շուկան փակվի իրենց առջև։ Գինու ազգային կենտրոնի նախագահի ձևակերպմամբ պետք է դիվերսիֆիկացնել շուկան, սկսել ավելի շատ գինի արտադրել։ Կամաց կոնյակից գնալ դեպի գինին։ Մերը գինինա, որը 6000 տարվա մեր պրոդուկտն է, որը ունի բուֆերային դիմադրողականություն։ Էկոնոմիկայի նախարարը լրագրողների հետ հանդիպմանը հայտնել է, որ Հայաստանը Ռուսաստանի Դաշնության պետական մարմիններից պաշտոնապես որևէ գրություն չի ստացել արտահանվող կոնյակի որակի մասին։ Կոնյակի արտադրողների միության ներկայացուցիչ Վլադիսլավ Ռեզնիկն էլ հայտարարել է, թե Հայաստանից ներմուծվող յուրաքանչյուր երկրորդ խմիչքը խաղողի սպիրտ չի պարունակում։ Ռեզնիկի դիտարկմամբ դա շաքարի արտադրության ենթամթերքի վրա հիմնված հեղուկ է՝ սպիտակ սպիրտ, պատրաստված շաքարի ճակնդեղից։ Այժմ իզոտոպային լաբորատոր փորձակնություն մեր կոնյակը անցնում է բոլորը առանց բացառությամբ եւ անցնում է Ռուսաստանի Դաշնությունում։ Ինչքան գիտեմ, չեմ նվել լաբորատորիան, որտեղ լսում ես, որ տարբեր բաներ են ասում, դրա փոխանակ լաբորատորիա հիմնեն սկսել են ԱՄՄ-ը Իրանից մեղքը գցել են գում։ Պապոյանի ձևակերպմամբ հայկական կոնյակը բրենդ է եւ աշխատանքներ են տարվում Արմենիան բրենդի հայացման համար։ Հարավկովկասյան երկաթուղիներ փակբաժնետիրական ընկերությունը հայտարարում է Երևան-Թբիլիսի-Երևան միջազգային գնացքի գործարկման մասին։ Գնացքի մեկնարկը տեղի կունենա սույն թվականի սեպտեմբերի 3-ից։ Սեպտեմբեր ամսի գնացքը կմեկնի Երևանից ամսվա կենտ օրերին, իսկ Թբիլիսիից ամսվա զույգ օրերին։ Երևան-Բաթումի-Երևան գնացքն աշխատում է առանց չվացուցակի փոփոխության մինչև հոկտեմբերի 1-ը։ Զբոսաշրջության մասին օրենքում փոփոխությունները դեկտեմբերին են կատարվել։ Խնդիր է դրված հավասար մրցակցային դաշտ ստեղծել զբոսաշրջության ոլորտում գործունեություն իրականացնողների համար։ Շատերն են տեղյակ, որ կան քաղաքացիներ, որոնք իրենց տանը համակարգչի առջև նստած են գովազդում եւ զբոսաշրջային փաթեթներ վաճառում։ Մարդիկ տանը նստած փաթեթներ են վաճառում, ու դա նաեւ Հայաստանի իմիջի հարցն է, այսինքն որպես զբոսաշրջային երկիր դխալ իմիջա ձևավորվում։ Այս դեպքում բնականաբար անհրաժեշտությունը կա, որպեսի թե հստակ պահանջներ սահմանվեն եւ թե հստակ մեխանիզմներ ներդրվեն վերահսկողություն իրականացնելու համար։ Փոփոխությունների համաձայն զբոսաշրջային գործունեությունը ենթակա է պարտադիր հաշվառման եւ ընկերությունները պետք է այդ մասին տեղեկացնեն պետական մարմիններին, տվյալ դեպքում զբոսաշրջության կոմիտեին։ Ծանոցում է զբոսաշրջության կոմիտե, այսինքն եթե գործունեությունը ծանոցման ենթակա է, նշանակում է, որ պարտադիր պետք է զբոսաշրջության կոմիտե ծանոցվի գործունեության մասին։ Շատ են դեպքերը, երբ քաղաքացիները ցանկանում են մեկնել հանգստի, սակայն տուր օպերատորները խափում են նրանց։ Նոր օրենքը նման երևույթները կարող է բացառել։ Զբոսաշրջիկը մեկնում է արտասահման հանգստի, եւ շատ դեպքերում ամեն տարի գրեթե ունենք այդ խնդիրը, շատ զբոսաշրջիկներ կապված են իրենց համարում, շատ զբոսաշրջիկներ ուղղակի հասնում են այսպես ասած հանգստավայր, հասկանալով որ նրանք չունեն ուղեգիր, նրանց ամրագրումը չկա, շատ դեպքերում նույնիսկ չեն կարողանում օդանավականից իրենց ուղությամբ ցանկացած ուղությամբ մեկնել, որովհետև ավիատոմսեր չկան։ Տուր օպերատորները պետք է ունենան առնվազն 15 քառակուսի մետր մակերեսով գրասենյակ, երկու գրանցված աշխատակից, այսինքն պետք է նաև գրանցված լինեն հարկային մարմիններում։ Ունենք ուղակի մեկ հոգով գրանցված ընկերություններ, ովքեր տանից իրականացնում են տուր օպերատորինգային գործունեություն, որը իրականում անհավասար մրցակցային պայմաններ է ապահովում։ Զբոսաշրջային գործունեություն իրականացնողներին կարող են վերահսկել պարեկները, օրինակ պարեկը կարող է ստուգել զբոսաշրջիկների տեղափոխող տուրիստական ավտոբուսը, համոզվելու համար նման գործունեություն ծավալելու իրավունք ունեն, թե ոչ։ Ինից բարձր նստատեղ ունեցող մեքենաները պարտավոր են որպես զբոսաշրջային ավտոբուս որակավորվել, բայց այս դրույթն էլ ավելի ուշ ուժի մեջ կմտնի, 2025 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի։ Պարեկը նաև կարող է տեղում ստուգել զբոսավարի որակավորված լինելու հանգամանքը։ Զբոսավարների մասով չունենալով որոշակի
մինիմալ գիտելիքներ զբոսաշրջային ծառայություններ են մատուցում։ Նոր օրենքի դրույթների մի մասը կսկսի գործել սեպտեմբերից 2025 թվականից կսկսի գործել զբոսաշրջային ծառայություններ մատուցող բոլոր անձանց հաշվառման համակարգը։ Անօրինական գործունեություն ծավալողները կենթարկվեն պատասխանատվության։ Սա փրկչի ձեռքն է, իսկ սա ամբողջական արձանի վերին հատվածը, դեռևս անավարտ կամ ավելի ճիշտ կառուցման փուլում եւ դեռ արվեստանոցում։ Թե երբ կտեղափոխվի փրկչի արձանը մշտական տեղակայման վայր, հատիսի գագաթ առայժմ հայտնի չէ։ Արձանի տեղադրումը նախաձեռնած Գագիկ Ծառուկյանը անձամբ է այցելել հետևելու աշխատանքի ընթացքին։ Նա նշել է, որ խնդիրը ձևը չէ, աշխարհում նմանատիպ արձան չկա։ Մերը պետք է լավագույնը լինի, մեջբերում եմ, օրինակ Ֆրանսիայում Էֆելյան աշտարակին բոլորը դեմ էին, բայց հիմա դա հրաշալիքներից մեկն է։ Ես կառուցում եմ ոչ թե եկեղեցի, այլ մշակութային կենտրոն։ Նախարարության հետ քննարկումներ կան, ընդանում են, բանակցվում են։ Կան նախնական նախագծի փոփոխություններ, բայց դա նորմալ է։ Միայն աջակցում են։ Խնդիրն այն է, որ այնտեղ ամրոցներ կան։ Մենք պայմանավորվել ենք ուսումնասիրել, պատրաստակամ եմ դրանք վերակառուցելու հարցում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության տեղեկատվության բաժնից չմանրամասնեցին, թե վերջին շրջանում ինչ բանակցություններ են տեղի ունեցել և ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել արձանի տեղադրման նախաձեռնող խմբի հետ։ Հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Հիշեցնենք, հատիսի գագաթին շինարարությունը մեկնարկել էր դեռ 2022 թվականին առանց շինթույլտվության, ինչի պատճառով էլ ԿԳՄՍ-ն պահանջել էր դադարեցնել այն։ Պատմաբան Հայկ Դեմյանը վստահ է, այստեղ ինչ որ գործ արկ է եղել։ Հատուկ լերը, որը միլիոնավոր տարիների ընթացքում ձևավորված լանդշաֆտ ունի, որպես հանգացրաբուխ, որպես լեռ, որպես ամբողջություն, բնության հուշարձան։ Այժմ աղավաղված է, հա, այնտեղ ավտոճանապարհներ են բարձրանում, չգիտեմ, շինական տեխնիկա պետք է գնա եւ այլ եւ այլ։ Այն ինչ որ ձևավորել է միլիոնավոր տարիների ընթացքում, արդեն իսկ ձևախեղված է։ Դեմոյանը նկատում է, երբ բնության անշարժ հուշարձանից թեկուզ մի քանի 100 մետր այն կողմ ահռելի կառույց է հիմնվում, միևնույնն է, դա ոչնչացնում է հուշարձանի բնական միջավայրը, հետևաբար հակառակ պնդումներն անհեթեթ են։ Փոսակիտական եզակացությունը հետևյալն է. հատիսը դա բնական հուշարձան է, լեռը հանգացրաբուխ է, ոչ ունենք ակնհայտ մշակութային շերտի, որը պեղվել է, որը ապացուցվել է թանգարժեք եւ բացառիկ գտածոներով, սա հուշարձան է, որը չի կարող տիրապետվել եւ տնօրինվել այդ կազմակերպության կամ անձի հետ։ Ըստ նախատեսվածի փրկչի արձանի բարձրությունը լինելու է 33 մետր, ինչը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի տարիքը։ Պատվանդանը 44 ընդհանուր առմամբ նախատեսված է արձանի բարձրությունը հասցնել 95 մետրի։ Հիշեցնենք նաև, որ Մայրաթորը քննադատում է այս նախաձեռնությունը պնդելով, որ առաքելական եկեղեցուն հարիշ չէ արձանի կանգնեցումը։ Իսկ օրինակ Նիկոլ Փաշինյանը 2 տարի առաջ կառավարության նիստում նշել էր, որ իրենց գնահատականը դրական է, որովհետև այս նախաձեռնությունը էական հետաքրքրություն կարող է առաջացնել Հայաստանի զբոսաշրջության ոլորտում։ Օգոստոսի 27-ին մահվան ելքով վրա հերթը տեղի ունեցել Գեղարքունիքում։ 35-ամյա Հասմիկը Մերսեդեսով Սևան քաղաքի Շինարարների փողոցում վրա հերթի ենթարկել 8-ամյա Լիանային և նրա եղբորը 6-ամյա Լևոնին։ Վրա հերթի ենթարկվածները քաղաքացիների օգնությամբ տեղափոխվել են Սևան բժշկական կենտրոն, սակայն ճանապարհին 8-ամյա Լիանան գիտակցության չկալով մահացել է, իսկ Լևոնը տեղափոխվել է Սևան բժշկական կենտրոն։ Վարորդը փախուստի չի դիմել, տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Շամանել են ոստիկանության Պարեկային Ձեռնարկության Գեղարքունիքի Մարսի գումարտակի երկրորդ վաշտի երկրորդ դասակի պարեկները, Սևանի թիվ 32 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Դեպքի վայրեն ժամանել ոստիկանության Սևանի բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Սուրիկ Ջանիկյանի, բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ Կարեն Ավետիսյանի գլխավորությամբ։ Նույն օրը ողբերգական դեպք է տեղի ունեցել Մայրաքաղաքում։ Ոստիկանության զորքերի 10:33 զորամասի առաջին գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները Երևանի Գլինկայի փողոցի 14+ հասցեում գտնվող երկաթգծի կայարանի հարևանությամբ հայտնաբերել են կնոջտի կիսանեխած։ Շամանել են ոստիկանության Էրեբուն ու բաժնի պետը, բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալն ու քրեական հետախուզության բաժանմունքի պետը, ինչպես նաև ոստիկանության Պարեկային Ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի պարեկները։ Պարզվել է, որ մահացածը Երևանի 80-ամյա բնակիչ Ան է։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դին դիատարին մոտեցնելու համար ժամանել են Փրկարար Ծառայության Երևանի թիվ 3-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Ի դեպ, մահացածը շաբաթօրվանից որոնվում էր հարազատների կողմից, նրանք անգամ ոստիկանության Էրեբունի ու բաժին էին դիմել։ Ժամանել են նաև Հայաստանի քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության, Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնի խումբը, բաժնի պետի տեղակալի և օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ։
Օգոստոսի 28-ին Արտաշատ քաղաքի օգոստոսի 23-ի փողոցում Dodge Magnish-ի մեքենայում հրդեհ է բռնկվել։ Օպերատիվորեն ժամանել են Արտաշատի թիվ 23 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, սակայն մինչև նրան ժամանումը կրակի դեմ պայքարել են վարորդն ու քաղաքացիները, որից հետո հրշեջները մարել են այն, սակայն մեքենան շահագործել հնարավոր չէ։ Հրդեհի հետևանքով երկու հոգի տեղափոխվել են Արտաշատ բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները։ Դեպքի վայրից երկու հոգի տեղափոխվել է Արտաշատ բժշկական կենտրոն, որտեղ բուժողություն ստանալուց հետո շտաբօգնության ավտոմեքենաներով նրանց տեղափոխել են Երևանի այրվազքաբանության ազգային կենտրոն։ Օգոստոսի 27-ին խոշոր հրդեհ է տեղի ունեցել մայրաքաղաքում։ Նուբարաշեն վարչական շրջանի G7 թաղամասում տնակներ են այրվել։ Ժամանել են Երևանի թիվ 10-րդ եւ 6-րդ հրշեջ փրկարարական ջոկատներից մեկական մարտական հաշվարկ, լրացուցիչ նաեւ թիվ 2-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Կրակնուցուղը տեսանելի են եղել մի քանի 100 մետրից։ Մինչ հրշեջների ժամանումը կրակի տարածման դեմ պայքարել են քաղաքացիները, հետո արդեն հրշեջներն են կանխել կրակի տարածումը, ապա աշխատանքներ կատարել հրդեհը մարելու համար։ Ժամանել են նաեւ ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի երկրորդ գումարտակի պարեկները, ոստիկանության Էրեբունու բաժնի պետն ու ոստիկանության Նուբարաշենի բաժանմունքի պետը, նաև շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Տուժածներ չկան, սակայն բազմազավակ ընտանիքն ու հղիկինը մնացել են բաց երկնքի տակ։ Հաստատ հոսանքի լարերից է եղե։ Ինգել այդ մատրասի վրա, այդ օրորոցի հեսա հանեք թրնդու, ինձ այդ բռնկվելա, կփելա։ Կարելի ասել երկու վագոն տնակները մոխրի է վերածվել։ Տեղեկացանք նաև, որ Նուբարաշեն վարչական շրջանի ղեկավարի հանձնարարականով քաղաքապետարանի աշխատակիցները ժամանել են, տեսնենք քաղաքապետարանը կամ քաղաքապետարանը կօգնի այս ընտանիքներին։ Եվ մայրաքաղաքում Հերացու փողոցում օգոստոսի 28-ին 1 ժամից ավելի խողովակի վնասման պատճառով ջուրն անխնահոսում էր։ Որոշ վարորդներ այդ հատվածն անցնելու համար երթևեկում էին հանդիպակ ազգոտիով, վթարային վիճակ ստեղծելով մյուս վարորդների համար։ Ջուրը խմելու էր, թե ոռոգման հայտնի չէ, բայց քաղաքացիները նշել են, որ մի քանի անգամ Վեոլիա ջուր են ահազանգել։ Պատասխանել են միայն, որ զանգը գրանցված է։ Ջուրը այսպես գնում է։ Իսկ ավելի լավ կլիներ, որպեսզի այս ջրը ծառերը ջրվեր։ Չգիտեմ, Վիոլա ջուրն է, թե Երևանի քաղաքապետարանը, թե թաղապետարանը, դա այս պահին էական չէ։ Կարևորը գոնե շուտ շտապ մոտենան և խնդիրը լուծեն։